Պատերազմը հրաբերական կարելի ասել է չացած, այնքան որ ինչքան պետականորեն Ղարաբաղի անկախությունը չի ճանաչված, ես կարող եմ ասել, որ անխուսափելի է պատերազմը։ Ես կցանկանայի, որ միայն Ղարաբաղի անկախությունը, որ կա, անկախության հետ միասին նաև պետականորեն բոլոր երկրների կողմից, բոլոր երկրների Ղարաբաղի քարտեզը գծվեր, եւ քարտեզի քաղաքական քարտեզի վրա երևար մի փոքրիկ պետություն, որը կոչվի Ղարաբաղ, եւ միայն այդ ժամանակ ասեմ, որ իսկապես եւ անկախ ենք եւ ազատ ենք եւ պատերազմը ավարտված է։ Ես ծնվել եմ Շուշիում, ապրել եմ Շուշիում, այսօր էլ ապրում եմ Շուշիում եւ շարունակելու եմ ապրել այս քաղաքում, որտեղ սա հրաշք քաղաքը։ Դե ադրբեջանական իշխանությունն անդադար փորձում են համոզին աշխարհին վեր Ղարաբաղը տա Ուրեստա, հայկական հողչի։ Բայց դե բոլորս գիտենք, որ իրենք 1918 թվականին են զավթալ Ղարաբաղը և մինչև 88-ի Ուրեստեքին պահալը։ Դե ինչ ասիմ, Իսկի հալա դու գիտեմ սկարով ինչա։ Գիտեմ, պամիշտ կոչի ուխտեն պատերազմի մասին չեն ապրում, ինձ միշտ ավիակներ են ծածկվել։